Բարցուն 24 news-ի եթերում եթագիստեն վես նարեկ գալստյան ու այս պայն մենք մեր ստուդիայում հյուրընկալել ենք միջազգային հարաբերությունների մասնագետ Արավելագետ Արապագետ Գորգեվորքյանին պարոն Գևորքյան բարև ձեզ ու շնորհակալ եմ հավերەس ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Գևորքյան, ես մի քիչ պրովոկացիոն հարց եմ ուզում ձեզ տալ։ Այսօր, գիտեք, Ադրբեջանում արտահերտ քաղաքական ընդդրություններն ու Ալիև նույն յուրտիկինը քաղաքական ընդդրությունների ժամանակ քվեարկեցին օկուպացված Ստե ը սա մի իրականությունն է։ Երկրորդ զուգահեռ ուրակա իրականությունն այնն է, որ այսօր հայոց ճորտարանում քննարկվում է բավական բուրըն անդիմության եւ իշխանության կողմից երկա իշխանական օրակարգեր, այսպես ասեմ, կուսության ստուգման massin արկելք։ Իսկ օլուժ դեմքով խոսում են որ կարելի արդյոք մարդուն սկուսությունը ստուգել թե ոչ։ Այսօր մհ հասկանում ենք ընդհանրώς adekvat ենք։ Բաղ գալեսեն, անկեղծ ասած, միգուցե նախ հայոց խորհրդարան չի ասենք, ասենք հայաստանի խորհրդարան, դա շատ կլնի սիմվոլիկ ողջավան դեс վերջի օրերին բուրըն քննարկման առի դարձած միշարկ ընդհանրապես հայ ղեկավարի համար եւ հայաստանի օրաբետության համար, հայոց պետականության համար խորհրդանաշական այսպես կարեւոր ձևակերպումների շուրջ բայց կսեմ ձեր առաջին հարցից նախ պետք է նշենք որ մեր հարևան եւ բազմաթիվ անգամ ագրեսիվ քայլերով դիրքորոշմամբ ոչ ոλλս հանդես եկող պետության ցանկացած քայլ ունի խորհրդանշական նշանակություն եւ յուրաքանչյուր այդ խորհրդանշական արված քայլի ներքո այթում նաեւ այն ինչ որ դուք բարձրացանեցիք հստակ ուղերձ կա եւ այդ ուղերձը մատնացույց է անում որ այլևս կա այլ իրողություն եւ այդ իրողությունը անմիջականորեն պետք է ներազդի Ղարաբաղը մենք Ղարաբաղում ենք եւ ոչ միայն մենք Ղարաբաղում ենք մենք նաեւ հավակնում ենք այն ամապատասխան տարածքներին, երկրամասերին, որոնք որևէ կերպ պետք է առաջին հերթին չեղարկեն ինքնպատերազմամբ, առաջիկայում որևէ ձևով ուժի հայկական պետությունը ունենալու կարևոր այդ գործընթացը եւ երկրորդը, որ կա կիսաթողնված գործընթաց, եւ այդ կիսաթողնված գործընթացը պետք է հասցեի ավարտի, այն է ձևակերպել այնպեսի իրականություն հայ-ադրբեջանական ապակա ստորագրվելիք պայմանական պայմանագրի ներքո որտեղ որ Ադրբեջանը կունենա ակնհայտ առավելություններ ռազմավարական դիրքերի ձեռբերման առումով դիտակետերի ներկայացման առումով եւ ինչպես նաեւ միջակայլ ոլորտներով որոնք ներկայիս աշխարհակահագական զեկավերպումների միջև համարվում են էք Իսկ ինչ վերաբերում է երկրորդ զեր մատանաշած հարցին, ես կարծում եմ որ այդ adekvatության հարթակը վաղուց ցավոք սրտի հատել են։ Այն մարտիկ ովքեր ըստեյական որոշումներ կայացնելու իրավունք ունեն, բախտի Բելмам թե պատահարմապ, եւ դրա համար այդ հարցին անդրադառնելը կարծում եմ ամենավինը տեղի չձերս առավել առավել հռետորական գալով երկրորդ հարցի մասին խոսքը գալով ալիևի բահվածքին եւ ընդհանրապես ներքին հայ-ադրբեջանական փոխհարաբերությունների չհայ-ադրբեջանական փոխհարաբերություններին տպավորությունը այնպես է որ ալիևը չի պատրաստվում ոչ մի բանը stolagրալ այսինքն ձերն դիտարկումը որ ինչո՞ւ ձեօպտի ամրագրվի շատ փորձագետներ կարծում են ու հուսով եմ դուք էլ հիմա դուք այդ հարցով առանձնակըվելուց եք որ այլևի մոտ կարմիր գիծ գոյություն չունի հայաստանի հետ փոխհարաբերություններում եւ պահանջները կամ նկertումները ընդհանրապես են ձևավորվում այսինքն մի չո մի բանի հաստումը հետո մեկ այլ նոր թրիչկի է պատրաստում հետո նոր հետո նոր հետո նոր այնպես չի որ չգիտեմ ասենք 5 հատ բարձունքը վերցրած ինքը ու դրանով ասենք բավարարվելու է պայմանական ասում ե հազդրբեջանի հարցում շատ ճարզ է, ձևակերպածը շատ հստակ։ Որքան շատ, այդքան լավ։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Խոսքը վերաբերում է այն հարցին, թե այդ ձևակերպումը ընդհանրապես լինելու է թե չլինելու եւ այդ ձևակերպումը եթե լինի, դա ինչ կներառի եւ երբ կլինի։ Գիտեք, մի պատմութ, պատմության, այսպես շատ հստակ իրողության վրա հղում տամ, տեսեք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Գայսերական Գերմանիան պարտվեց։ Ո՞ջ <դդդ> <դդդ> մարտի դաշտում։ Պարտվեց։ Դա ամրագրուվեց Վերսալի հաշտության պայմանագրով։ Հա, բայց ո՞ջ մարտի դաշտում։ Համաձայն եմ ձեզ հետ, բանակիմի մասը հնարավոր եղավ պահպանել եւ այլն, բայց պարտվեց։ Հիմա ի՞նչ եմ ուզում ասել։ Կոմպիենի հրադադարը stolagrac եւ կապիտուլյացիոն հրադադարը stolagrac Գերմանական կողմին պարտ դրվեց նաե Վերսալի հաշտության պայմանագիրը, որը գիտեք, նաե հետո դարձավ այն մեկնակետը, որից որ Այստեղ ի՞նչ է մտածում։ Բնական նացիոնալիզմը ոգի բարձրացնում է։ Տեսեք, Փարիզի խաղաղության կոնֆերանսին ամենադժվարին հարցը ելել է Գերմանիայի շուրջ դաշնակիցների ընդհանուր հայտարարի գալու հարցը։ Ինչու՞։ Որովհետև չնայած այն հանգամանքին, որ Գերմանիան ստորագրել է իր պարտության մասին կապիտուլյացիա փաստաթուղթը, դրան հակառակ էր տալ միջազգային երաշխիքներով փաստաթղթի տեսք։ Հետևաբար, ադրբեջանական ցանկացած հաղթական քայլ ուղերձ ხողում եւ ნמעნათი ვინმე մի տարածաշրջանային ակერტում ბაქუნ ვაخته ու շտապելու ამរაგერել նաեւ փასა թղթով որը պիսի ստանա դրա ում ლეგიტიմությունն է ասենք რა აიო ლეგიტიմությունը եւ դրա անսասան լինելու միջազգային ერաշխիքներն է Դե փաստորեն Փաշնյանը ի՞նչ է ասում որ ասում մենք ունենք այսօր ლეგიტიմության քնtilde, այնպես պիտի ունենք որ მეურը հարցակումն ლეგიტიմ հիմք չունենա գիտեք იმიջալոցը որքաներ որ տարօնակ լինի պետք է արცանագրենք որ Ինչ որ Փաշինյանը ասում է մեծ հաշվով, քայլ առ քայլ դա փորձում է նաև կյանքի իրա կոչել։ Դա դա տարօրինակ կամ ոչ տարօրինակ չի։ Ես ասում եմ հետևյալը, թե Ձեդը անհանացամ կամ ձեր վելույզությամբ Ալիևը իր բոլոր գործողությունների տակ վերջում փորձել է միջազգային լեգիտիմություն դնել, ուրեմն կամ կարողանալու է դնել։ Որեմն Փաշինյանի ասածը որ մենք պիտի ամենից անենք որպեսզի ցույց տանք մեե վրա հարցակման լեգիտիմություն եւ դրանա պիտի փոխենք համանդություն հանենք անկանխության հաշտագրից ցողումը Արարատը մյուսը եւ այն ասեն ենիք մասին որ մենք խոսում ենք դա միշտ կա ինչ որ դրա անհրաժեշտ ես ես դες այդ համաձայն չեմ դրանք տարբեր բաներ են ինքնաբերաբար եւ այդտեղ խախտվում է հիմնական սիլոգիզմը այսինքն ինչ անենք որպեսզի ցույց տանք կորուստներ ունենալ Եվ ընդтряենք հարաբերական կայունությունը Հայաստանի արհապետության համար, որը անչափ կարևոր է այս բայրությամբ։ Իսկ ձեր ասածը նմանն է նրան, որ շուտինգ դաստանենք, քանի մեզ չեն սփանել։ Մենք դատապարտված ենք, ենթադրենք, մենք դատապարտված ենք անհայտ հիվանդությամբ որևէ ձևով աղջանի, եկեք անհայտ հիվանդությամբ դատապարտման գործընթացը մաքսիմում արագացնենք։ Իշխանությունների կողմից հավաց այս ուղերձը ավելի քան կանադատელია, մեغم ասած։ Եվ այդպես այդպես չի կարելի մոտնել նման նմ հարցերին։ Եթե այդ տրամբանությամբ ի խոսում դրա այդ միասին ես ուզում եմ հասկանամ, օրինակ 2-րդ աշխարհամարտում Գերմանիան ոչ թե պարտուեց այդ ջախջախվեց։ Ա- Բեռլին գերավեց։ Ճապոնիան պարտվեց։ Այսինքն հտոսի, այսպես ասենք, հա, դաշնակցային միությունը ամբողջությամբ ջախջախվեց եւ դա հասա մեծ Բրիտանիա յա այս առնանգներ այդ բանի հետ հետևանքներա պա քթի հետևանքներ։ Իմա Պոզդամի Այո, շուշտա։ Մեր թղթի վրա էր Առուցիբերը։ Գոնը մարդկային զոհերի դրամանություն էր։ 300.000 փոքր Հայաստանի համար դա հսկայական թիվ է։ Հարցը ինչու՞ է։ Պոզդամի կոնֆերանսում ամրագրվեց գերմանական partության եւ դրա հետեւող եկող աշխարհակ քաղաքական դրամանությունը։ Ես լավ չեմ հիշում, դուք ինձ պիտի հիշեցնեք։ Անքան partված Գերմանիան Գերմանիայի պարտադրվեց, օրինակ, չգիտեմ, ասենք, սիմվոլների փոփոխություն։ Օրինակ, ես ինչքանիչում եմ այդ գերմանական արտիվը ոնց կար, ինչեվ հիմա շառանակում է պահպանվել այդ արտիվը։ Պատմությունից ծառայություն չեն քնտրում, որտեղ պատմությունը կայացնում է տվյալների։ Եթե դուք պատմությունից ծառայություն եք քնտրում, իսկ ես դեպքում տպավորությունն ասեցվում, որ մենք պատմությունից ծառայություն ենք քնտրում։ Մենք ասում ենք ծառայություն մատուցիլ մեզ փոխելով մենք փոխենք մեր բոլոր հնարավոր այն խորթանաշական կարևոր ձևակերպումները, որոնք որ ըստեյության համարվում են նաև ինքնության դրսևորման կարևորագույն գործոններ, եւ մենք կփորձենք դրանով շարունակել։ Պատմությունը կայացում է դատավճիռ, իսկ պատմությունը երբ կայացում է դատավճիռ, ավարտվում է առհասարակ պատմությունը։ Պատմությունը ավարտված սովորաբար գաղափարախոսական, քաղաքական ուղղertsների գործող իշխանության այս կաման երկրում դա հղումն է դեպի անցյալ data port-ը կանցալում սխալները, որը որբիսի չունենանք ներկայի, բայց դա բաները պիտի վերցնենք, ասես մենք մեր պատմությունից դասեր պիտի քաղանք, դա հական հայտ է։ Չէ, դուք հիմա বেরում եք մի պետության օրինակ, որը միջազգային Բոլոր նորմատիվ ակտերի կողմից ճանաչվել է հանցավոր պետություն, հանցավոր իշխանություն, որը գործել է ոչ ճրագորցություններ, կոտորելով անթիվան։ Ահա, բայց ես ուզում եմ ասեմ, անգամ այդ պարագայում, այդ սիմվոլիկաները, հա, բանը արկելվեց այդ սվաստիկան եւ այլն արկելվեց, բայց գերմանական հասարակության հատուկ, այսպես օրինակ այդ արծվի պատկերը, մյուսը եւ այլն նրանք չչարկելվեցին։ Ես ավերին ասեմ, ներկայիս Գերմանիայում կան բազմաթիվ ոսանքներ որոնց մասին շատ քիչ են խոսում, դա հրապարակային չի, որոնք բազմաթիվ քաղաքական փուլեր նացիստական Գերմանիայի պատմության ընթանում են շատ էական եւ կարեւոր Գերմանիայի ներկայիս հզորության ներկայիս տնտեսական հայրանքի արտադրության բան ինդուստրիա եւ այլն շատ հասկանալի։ Ամեն ինչ դուք մի մոռացեք, որ Միջուկային ցենքի համար այսօր շատ երկրներ պարտական են հենց Գերմանիայում իրականացվող փորձարկումների համար։ Հիմա ես ի՞նչ եմ ուզում ասում, որ Գերմանիան այդ հանցավոր իշխանությունը, հանցավոր հակամարտկային ռեժիմը, որ դատապարտվեց եւ ջաջախվեց, Անկամ դրանից հետո Գերմանիան որպես պետություն ու խոսքը ասել չի հատիմ բաունդի վերաբերյալ, Ֆերգեինը վերաբերում է այսինքն Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետությունը կամ կապիտալիստական, հա, Գերմանիային։ Չնայած այսօր գտնվում է ամերիկյան-բրիտանական օկուպացիայտակ, որտեղ Ֆրանկֆուրտում ամերիկյան զորքերը գանգնած են, որտեղ Գերմանիան ոչ էլ այդ ժամանակ այդ այս ամենի չհասկանալի, բայց դրա այդ միասին անգամ սիմվոլիզմի առումով Գերմանիա այսօր շարունակում է ինչ որ բաունդը, Գերմանիայի կանսլերի աշխատ նոր գերմանական։ Իրենք մինչև հիմա էլ գնացքի կառոննա որտեղ գրված է որ չի աշխատում։ Որտեղ պետք է գնա քյոնիզը։ Այո, այո։ Իսկ մեծ արванные ու գրված է քյոնիքսբերգ։ Գիծը չի աշխատում։ Իսկ մեզ բaragay-ում մենք կապիտուլացիայից չենք ենթարկվել, մենք այնպես չի որ Հայաստան պետությունը կամ հայ ժողովուրդը այսքան մենք ճակատամարտ են կոպիտ ասած բարտվել, բայց մեզնից փորձում են խլել մեր ինքնության, հազարամյա ինքնության կարևորագույնները։ Խորհրդանիչները պետության անظر մഖելյան դա միանշանակ է եւ սրա մասին ավելի քան խոսվել է խորհրդանիчներից մեկը նաեւ այն պատմությունն է որը դասավանդվում է դպրոցներում որոնցով պետք է կերտվեն սերունդներ իրենց հայնասիրական պետականամետ մտածելակերպի կերտման որոնց ցավոք սրտի ոչ ամբողջությամբ այսօր ըստեղյալց այն հաղորթակից այն իրողություններին որոնց մեջ մենք ապրում ենք եւ դրա համար այստեղ շատեական է նաեւ հաշվի առել serendipity-ի հարցը տեսեք այդ խորհրդանիչների ներքո зерկաբերվել արցախյան հերոսամարտը եւ իվերչո ձերկաբերվել Հայաստանի Հանրապետության անկախությունը այդ խորթանիչների հավակական խորթանիչների ներքույթը արзерկվել դա հիմա եթե մենք այդ խորթանիչները փոխում ենք այդ խորթանիշ ունի նաեւ իրեն ենթակա ծերունդ եւ այդ ծերունդը այսօր միջին եւ բարձր տարեց ծերունդն նան այդ ծերունդը որ դուք մեջտեղից անում եք տਾਕից է կող serendipity փոխությունը ապահովող յերիտասարդությունը որ խորթանիչներով պետք է առաջնորդվի կարող է ասել Դա է շարահականությունը ոնց է։ Այսօր պարլամենտում քննակող օրակարգերով երևի չի։ Դե դա մենք արդեն դրա ոնց որթե։ Բայց ախեմ դա այդպես էլ չի։ Հիմա այդպես էլ այդպես չի։ Երրագույնը գալիս է առաջին հանրապետությունից որտնու գալիս է առաջին հանրապետությունից այսինքն իսկ Արարատ սարի մասին պատկերացումները բիբլիականությունը եւ այլն կամ այդ առակելությունը ես չեմ ասում գնալ Թուրքիայից գravel Արարատ սարը բայց դա որպես հայ ժողովրդի խորհրդանի ինչ գալիս է հազարամյակների մոսես խորհնացուց է գալիս ի՞նչ անենք դա այլ փոխենք Ոչ ես նորից եմ ասում պետական խորհրդանիշները անհասան են չի կարելի որևէ կերպ ձեռք տալ այդ խորհրդանիշերին Պողեօքեն հայ ժողովրդի ինքնության զարթոնքը եղել է ունեցել սովետական տարիներին ինչ առումով գրվել են այն կոթողային գործերը, որը բարձացվելա, որից հետ արդյունքում բարձացվելա մեր ինքնությունը կամ վերաձևակերպելա կամ նոր տափ է ստացել մեր ինքնությունը, հա, Ա, սկսենք Վարթանանից, Ռաֆի վերահատարակումից, Մադայանդարան կառուցելու ցիտեռնակաբերտից, Ահարատի նկատմամբ այդ Շիրազյան ամբողջ բանից, շարքից, մինչև Սևակի աննրելի Զանգակատուն, մեր կերպարվեստ, գեղանկարչություն եւ այլն եւ այլն։ Այսինքն Արցակ, պոեզիա, այդ ամեն ինչը խորթային տարիներին մեծ vrelք է ապրել։ Համաձայն եք։ Միանշանակ։ Ահա։ Ինհարկեում հասկանան, ոնց է ստացվում, որ խորհրդային տարիներին մենքպես սիմվոլները այդպես վերբարձացրեցինք, ըndորում Սովետահայ, Սովետահայտ բացSQLALCHEMY բաժինը Սովետական Հայաստանի հայ ղեկավարների ամիջական օկնությամբ եւ աժանդակությամբ է ამենջը տեղ ունեցավ և ի վիճքն է նպատակը մեծ հաշվով դերազը անկախ Հայաստան անկախ Հայաստան անկա եկա հիմա եկել հասել ենք անկախ Հայաստան 31 մերջ չենք բոլորը հրաժարվում ենք այն ամեն ինչից ինչը ստեղծել ենք ուրիշ քայսրության ժամանակ դու գրեթե ձեր հարցին նաև պատասխանեցիք հարցտալով եւ դա ձեր տված հարցի վերջին հատվածներ ասցիկ ռեկովարացիա ուրեմն այսօրվա քաղական օրակարգի թիվ 1 խնդիրը հայկական պետության վերաթողարկումն է եւ հայկական 엘իտայի ձևավորումը Եթե մենք ձևավորենք շատ արկարջ շամկետում, դա երկարա ժամկետ խնդիր է, խնդիրա, բայց հայկական պետականության վերաթողարկումն ու մեկնարկը, որի հիմքում պետք է դրվածն է՝ ոչ նայ վ հայկական էլիտայի ձևավորումը, կապողումի նաև այդ 0-ը ասած գործընթացի զարթոնքը։ Եթե մենք չունեցանք այդ քաղաքական էլիտայի վերաթողարկումն ու վերաձևակերպումը, վերաթողարկումն ասում են 4 հանրապետություն են ստեղծում։ Մենք չենք կարող ակնկալել հասկանու այդ ժողովրդից բաներ, որոնք որ բացառապես պետք է ռեկավալություն անի։ Այդ ուղերձները Եթե մենք ապավինում ենք ներքևից ե... վերև բարձացող այդ բանին հորիզոնականին, դա չի աշխատելու։ Դա ծուցա տալիս մեր պատմությունը։ Ամեն մի ժողովուրդ ամեն մի ազգ ունի իր գիծը։ Մենք պետք է ապավինենք մեր պատմական հետը բազմաթիվ հարցերով, շատ փորձագետներ, ժողովրդի տարբեր դիրքորոշումներ կհանեն ցխալական։ Բայց դա ցխալական է այս ժամանակ, երբ որ չկա քաղաքական էլիտա հայկական ըլիտը, որը հայկական է իր մտածելակերպով եւ իր ուղերձներով։ Այդ հայկականության շահունակականությունը ապավողելու համար մենք պետք է նաեւ հասկանանք, որ պետության մեջ կան բաներ, որոնք փոր անսասան են եւ դրանց ձեռք տալ չի կարելի։ Մենք მარտիկ չեն հասկանում, գնում են բարոյականների փոփոխությունների համանձնական։ Անդիմությունն էլ հենց որ ցույց է տալիս, որ առանձնապես կամի զորու չի, միմասի զորու չեն, իմաս փորձում են չստացում, իմաս ընդհանրապես, այսպես հarmavել ենս իրականությանը այս դաշտը սարսափելի բաց է մնում այդ առումով ինչը նշանակում այսինքն այսի այս ընդհածկը ազատանքումը շարունակվելու է հավաքական առումով նոր քաղաքական զեկակերպող ուժ է հարկավոր որի շուրջ պետք է կոնսոլիդացվի նաև ինստիտուցիոնալ ընդդիմությունը եթե այն իրեն այդպեսին համարում է եւ ժողովրդի մեջ տարածված այն կարծիքը որ ընդդիմությունը ոչինչ չի, չի անում ինքն իր ձեռքով փարատի Եվ դրա համար ինքը ունի շատ կարճ ժամանակա հատված։ Եվ ընդհանրապես զարգացումը լայնքան արագ են ընթանում Հայաստանի շուրջ, Հայաստանի ներսում, որ մի օր մենք կարող ենք առավոտյան շուտ զարթենք եւ հասկանանք ամբողջությամ գտնվում ենք այլ շատ ավելի վատ իրականության մեջ, քան եղել ենք։ Չի լինի, չէ՞, այդպեսի մեկը, որ ասի, մենք 20-թվին ավելի վատ վիճակում ենք, քան հիմա։ Բայց 20-թվին երբ 20-ականին երբ մենք զարթնեցինք, մեկը ես։ Ես հասկացա, որ տեղի ունեցել աղետալի մի իրավիճակ մնացածը արդեն ապարզ պա, է ինչ է տեղի ունեցել, ոնց է տեղի ունեցել եւ հետո անկախ քեզանից մտածում ես կարող է լինել այնպես որ ցանից ավելի վատ վիճակում հայտնվես։ Ես թվում է թե դրանից ëncom վատ բան չկա։ Բայց ապարզված որ կարող է, այո, այսինքն այսպես վատ է ավելի։ Դե հասկանում եք ազատ անկման մեջ երբ որ հայտնվում ա որևէ մի երևույթ, տվյալ դեպքում պետությունը ինքը երկու տարբերակ ունի, կամ դա դանդաղեցվում է, ակնկալիքով որ կկանգնեցվի կամ դա գնում է ən քան ոչ իվերջո հասնում է հատակին իսկ այդտեղից բարձրանալ շատ ավելի դժվար է Պան Յորկեն ես ուզում եմ մի փոքր համատություն ^{*} բերենք արաբա-իսրայելական եւ հայ-ադրբեջանական կոնֆլիկտների միջև դիմադրության առումով հիմա պաղեստինցի ժողովուրդ որ իհարկե ունի որոշակի հովանավորներ արտերսից հա երկրների մասին խոսքը ինչպես նաեւ ֆորմալ ուժերի ونکوր ձեր ու ավելի երկներում այլա հզบาลը օինակ եմ ասում, այս սա Պաղեստինցի ժողովուրդն է, որը անդադար դիմադրում է չնայած սարսափելի կորուստներին, սարսափելի հարվածներին, եւ հայ ժողովուրդը, որը կարծես համակերպում է սիրականության հետ։ Ուզում հասկանամ դիմադրության կենտրոնն է, ներվն է, նյարդն է Պաղեստինցերի ո՞րն է, որ մենք ճունենք։ Քաղաքական կազմակերպության խնդիրն է քաղաքական ղեկավարությունն այཐողումները տալիս բոլոր դեպքերում։ Եթե անգամ ապավինենք Էլիտայի խնդիր է այսպես։ Այո, էլիտայի խնդիրն է ամեն մի ժողովուրդ, ամեն մի հասարակություն ձևորվում է այն շրջանակներում, գաղապարների, գաղափարական, քաղաքական, որտեղից որ համապատասխան ուղերձներ է ստանում։ Հիմա տվյալ դեպքում Գազայի գոտու քաղաքական ղեկավարությունը ստանձնել է Համասը որը տալիս է տաննի շառունակ, այն ուղերձները, որի դրսևորում մենք տեսնում ենք այսօր։ Հավանաբար բոլորը տեսել եք այդ նկարները պատառուտված մարզական կոշիկներով, մաշված, շու հեծանիվներով, մաշված ջինսե տաբատներով, ինչ որ ծրմրված անիվներով, հեծանիվով, իրենք իրենց կրիվը շառունակում են, եւ դա նորից էм կրկնում քաղական ռեկավալության օրվա հրամայական խնդիրն է։ Եվ այդ միատարություն, այդ քիմիան սովորաբար ստեղծվում է հասարակության եւ ղեկավարության միջև եթե այնտեղ կա ընդհանուր կարճելու մի բան եւ այդ ընդհանուր կարճելու մի բանը վերաբերում է օրինակ այնպես մի փարայղ գաղափարին, որն է պետության ստեղծումը։ Եվ եթե ես ձեզ ասում եմ քաղաքական առումով մենք այս հարցի շուրջ խոսել ենք դեռևս 23 թվականի վերջին։ Քաղաքական առումով Իսրայելը ռազմավարական պարտպություն է կնում, չնայած այն հանգամանքին, որ 4 կողմի ժողովուրդը խորտա անում եւ տասնյակ հազարավոր արդեն սպանվածներ կան։ Ինչու՞, որովհետեւ հիմնական հարցը Այսինքն Իսրայել պետության անվտանգության տևական ապահովման հարցը ինքը չի կարողանում ձեռք բերել։ Տեսեք, ինչքան երկար է տևում է ռազմական գործողությունը։ Աշխատում է 100 հազարից ավել բանակ, 40 հազարնոց քաղաքում պատասխանված այսպես ասած զորաջոկատների։ Եվ գիտեք ինչքան գումար ազացել Իսրայելը ըստ ալմեր տեղեկությունների։ 28 միլիարդից ավել։ Դե պետություն ո՞րը թանկաճ ու կա։ Չէ, բայց դուք տեսեք, հայերի պաշտպանելը շատ առավելցանք։ Ինչի մասին է խոսքը։ Իսկ ինքնենք մենք պետք է հասկանանք, քշերքի ներժարիվը ինչն է դրված։ Եվ եթե Իսրայելը չկարողանա Պաղեստինի համար ապահովել իվերջո իրենց համար, ապա Պաղեստինցիների, Պաղեստինցի արաբների համար բաղձալի պետության ստեղծման ինչ որ մոդել։ Ինչ որ մոդել, այս հակամարտությունը չունի վերջ, ոնց որ չունի վերջ ոչ մի չէ հիմա։ Ոչ մի այս պահը։ Ինչ մեկնարկել է միջազգային արբում 47 րդ րականից իվեր, հետո նաև 48-ին առաջին արաբիզելական պատերազմը։ Փաստորեն մենք այդ նյարդը չենք զգում, էլի։ Մի որոշ ժամանակ առաջ մի փոքրիկ հոտված այ գրել, այսպես երրորդը տրված չէ։ Հասկանում եք, մենք ունենք աշխարհական այն դիրքը, որը ունենք։ Մենք չենք կարող տեղափոխվել կոնտինենտալ Եվրոպա եւ ասենք այսուհետ ցամեր հայրենիքն է եւ ավելին ցամեր պետությունն է Ես երեք կատակով Facebook-ում գրել եմ էիպես Դեի դիք չեմ տեսել ճիշտն ասած Հա որ ժամանակին 50-60-ական թվականների merzavor arevelkum arevmətian կենտրոնների աջակցությամբ մի շարժում էր ձեռավորում ստեղծել նոր Հայաստան՝ դասովետական Հայաստանի պարալել այսպես կապիտալիստական Հայաստան, ճակերտավորեն ժամանակաթիւի համանուցում Մադագասկարում անգամ թղթեր էին տպվել, բանկալ շարժում էր, դա չստացվեց Երեք կատակո գրելած, բայց դեթեստեղ չի ստացվում, իսկ մենք ժողովրդին իջն շող մասնալ լելիտայի այդ միասին, հա, առանձնապես դեմ չի դրան, մենք ուցը փորձենք այդ 5 բանը վերակենտանացնել։ Դե իհարկե, այո, եկեք կատակեր։ Եկեք կատակո կատակ, եթե բայց նայում ենք ամեն ինչին ավելի ստապ եւ մեր այսօրվա ուրեմն իրողությունների դիտակետից, ապա մենք պետք է հասկանանք, որ մենք կանգնած ենք իրող շատ դժվարին Լոձումների արխիվ, շատ բարթ մարտահրավերների արխիվ եւ աշխարհը քանի գնում ավելի է բարթանում, տարբեր վերելություններ կա դրա վերաբերյալ, ուղղակի ինչպես ասում են, տաղանդի քրոչետ մենք մտերմություն չենք անում դա ժամանակն Մի է, միգուցե չտեղավորվենք ժամանակի մեջ, եւ այս առումով շատ բարթ խճանակալ է զվարվում։ 24 թվականը ինքը լինելու է փորձության նոր տարեթիվ առանց որևէ գوشակությունների եթե նայենք ռեալ ፖլիտիկի տեսագետից եւ մենք նրան պետք է պատրաստ լինենք ինչ ենք արել, արել, ասին, են կարել ո՞նց են կարել դրա մասին կարծում եմ մարտիկ պետք է հասկանան մարտկածը պետք է անկեղծ խոսեր պետք է ասել մենք ինչ ունենք ինչ կարող ենք ունենալ եւ ինչ կարող են կորցնել եւ ամենա կարեւոր հարցերի հարցը այն որ ասում են գիր գրկոց հիմա հարցերի հարցը վերջի վերջո մենք պետություն ուզում ենք թե չենք ուզում Եթե մեկ պետություն ուզում ենք, ապա ինչ անում ենք, դա պետություն ուզենալու ցանկություն ուզողի արարք չի, գործելա ոչ չի, գործընթաց չի։ Շատ ավելի կարևոր հարցեր կան, որ հասական հարցեր կան, որոնք ձեր ասած խորհրդարանական հարցի քննարկումից առավել են։ Հասկանում եք, ցիկուսապեկ այդ բառից, ցուսության։ Չէ, խուսակը բառը։ Փորձենք, փորձենք դրան հումորով վերաբերվել։ Ճաշօնակալ եմ։ Ես արաբերես ընթունելու եւ բավականին տակիրի զրույցի համար հուսով եմ մենք բավարար հնարավորություն կունենանք այս ծավալում հանդիպել։ Սիրով։ Հիշե՞ստ եմ, որ իմյուններ միջազգային հարաբերությունների մասնակից է՝ Տարավելագետ Գորգեվորքյան։ Լավ եղեք։